Բարերգոս սիրելի արնագիստներ, ինչպես ամեն շաբաթ երեգով միանանք ուղի եթերով, ահավասիկ այս շաբաթ մի շարունակենք մեր հաղորդաշարը։ Խոսելով կարևոր նյութի մասին, եւ մեր մեջ ունենք կարևոր հյուրեր այդ նյութի վերաբերյալ, նախքան մեր հյուրերուն ծանոթացնել, ցեզ պիտի ծանոթացնեմ նյութը շատ կարևոր։ Համայնք առանց ղեկավարության, ինչի համար որոշեցի այդ նյութը։ Որովհետեւ գտեսնանք վերջերս շատ մեծ հարցագումներ կա հայ համայնքի վրա ռուս միացյալ նահանգներին ներս։ Նախկինում խոսեցանք բավականին Middle East-ի մասին, Հայաստանի մասին եւ տարբեր-տարբեր հարցերու մասին։ Բայց չենք ուզեր անդեսել, ինչ որ կգադարվի միացյալ նահանգներու մեջ եւ այսպես կարծես թե գլուխ չունեցող համայնքը դժբախտաբար հարցագումի տակ է ամերիկյան զիոնիստական միդիաներու կողմանը։ Եվ այդ օր մասին այսօր պիտի խոսենք մանրամասնորեն վերլուծելու եւ տեսնելու ինչ կարող ենք ունել, որ այս երկրի մեջ նույնիսկ կարողանանք զորավոր ապրենք։ Պաստորեն այսպես կերևնա, մեր ամբողջ դիրքերը համաշխարհային կետնի վրա թույլացած են դժբախտաբար, որովհետեւ ամեն գոմանե հարցագումի տակ ենք եւ ունենք հայրենիքը, որ ներքին իրավիճակը խառնված է դժբախտաբար։ Ունենք այստեղը ներգայացուցիչներ ամերիկացի, որոնք երկու թելի վրա գխաղան, եւ հայկական եւ ադրբեջանի թելերու վրա գխաղան։ Այսօր պիտի խոսենք միացյալ նահանգներու մեջ մեջի եղած քաղաքականությունը, որ գտանի թեպի հակը հայկական սկզբունքի եւ արդոնություն գտա իրենց միդիաներու միջոցով, մեզ մեյնստրիմիստ միդիաներու միջոցով, հակը հարցակողական եւ անպաստանություններն է բոլոր հայացքի ահասցեին։ Ուրեմն այդ օր համար մեր մեջը ունենք երկու հյուրեր, երկուքին ակնհայտ որ շատ ծանոթ եք։ Առաջին հյուրը պիտի ծանոթացնեմ Արամ Մանուկյան, որ արդեն բոլոր ծանոթ եք այսպիսի հարցերու մեջ, առաջի անձնավորությունն է, որ ժուրնալիզմով, investigative journalism-ն ունի մեջտեղ գանե շատ քաղտնիկներ, եւ գողքի հյուրս, որ արդեն մոտավորապես 1 տարի եղավ իմ կողմից չի նստած, այլ պատճառներով սպահված են երկուսալ Ասադուր Գոստանյան, հոգեբան, եւ այս նյութի շուրջ պիտի խոսենք, որ պիտի հարցնենք իրեն, ինչ տեսակի լուծում պիտի գտնանք այս հարցերը, գտնանք այս հարցերը դնեն համայնքի մեջ, բայց լուծումը ինչ է, հոգեբանությունը եւ հոգեբանական կետնի վրա ինչ տեսակի լուծում պետք է գտնանք։ Այդ օր համար հրավիրեցինք պարոն Ասադուր Գոստանյանին, երկուքի դա շնորհակալ ենք, որ չմերժեցիք։ Արա սկսենք առաջի հարցումեն։ Նախ 1915-ի ապրիլի 24-ի նախաշեմին կանգնած, 100 տարվա նախաշեմին կանգնած, հիշարակելով հայոց ցեղասպանության դխուր էջը, դեսանք առաջի օրեն սկսան հարցագումներ ունեն հայ համայնքի վրա, գոչելով նոմադիկ եւ այդտեղեն անցնելով, եւ որովհետեւ պատասխան չի տվավ համայնքը, ահավասիկ կտեսնանք հագա շարունակաբար հարցագողություններ, որ հիմա պիտի դիտենք վիդեոթեյպերը, ինչպես փաստացի օրեն հարցագումներ են բոլոր հայ համայնքի վրա։ Բայց հետաքրքիր է, որ երբ որ հայասկի զավակները եկան այստեղը, նախսեմ տարբեր երկիրներեն, հոստեղը ունեցանք բավականին criminal աշխարհ, մարդիկ երիտասարդություն շատ մեծ մասը մտավ դրագի մեջ, հանցագործության մեջ, բայց այդպես չեկան այստեղը, նախ կարողացան այդ մասը բղդորել, եւ վերջը, որովհետեւ քնածուցին ժողովրդին կարողացան այսպիսի հարցագումներ ունեն։ Այսի եկած է տարիներ շարունակ նախապատրաստված հարցագումը թուլացնել սպիրկի զորությունը, պաստորեն, այսպես կերևնա։ Ես կուզեմ փացադրես այս հարցագումները, որ գրելա հայ համայնքի մեջ եւ հայ համայնքի վրա օդար ուժերու միջոցով եւ հայ համայնքի ղեկավարության լրությունները։ Այս շատ կարեւոր է։ Քիրիս Պետրոս, դժվար է ապացուցել, որուն կորցն է այս հարցագումները, եւ ասեմ, որ առաջինը, որ մենք տեսանք հունվար 1-ին Rose Parade-ի ժամանակը, իրեն մեզ սարկեցին այդ տեքստը, որ KTLA տելևիզիոնը, որ ինքը ամենահայտնի է այս Rose Parade-ի հետ կապված, որտեղ աշխարհին 4 կոմը 50 միլիոնեն ավել մարդ կդիտե այդ ծրագիրը, իրենց մեզ կնքեցին որպես կոչվող ժողովուրդ, եւ ոչ թե թապարական, որովհետեւ թապարականը ուրիշ բան է, կոչվողը ուրիշ է։ Կոչվողը, այսինքն ջիպսի, նոմադ, նոման է ջիպսի, այո։ Եվ
ես ինչպես որ գիտես, մենք սպառվել ենք այս հարցով եւ ես անսապ կապվել եմ KTLA-ին հետ եւ ամիջապես ես համ խոսեցա այն անձը, որ պատրաստեց տեքստերը, եւ նույն ժամանակին խոսել եմ դնորենը, այն գայարանին դնորենին հետ, եւ ինձ բացատրեցին, որ այն տեքստը մենք իրենց կարեցան սերբերել մեկ հատ website-ի վրա, որ վերջը կպատկանի հայերունով, որ float for կոչվում է, որ իրենց պատրաստեր են, եւ թշպախտապար այսօր թերմենք փաստերը չունենք եւ կաշխատենք, որ այդ փաստերը հավաքենք, որ իմ ամիջապես եւ գա փաստերը գան, բայց պիտի դժվար ծերբերենք, որ ով այն տեքստը բավարարեց իրենց համար, եւ նորեն թշպախտապար այսօր կնման է, որ մեր պրեֆտե հայ ռեկավարներ, որտեւ իրենց եւ ինքնա նստող կամ ինքը զորով մտերատաթորի մեջը, պետք է ասեմ նույն ժամանակին, իրենց այն կործ արեցին եւ մեզ այսպես շատ մեր պատիվը Անստինգ վիդեոին, եթե կարելի է առաջի վիդեոին, եթե կարելի է այդ վիդեոն ցույց տանք, որով մաս է վիդեոները, երկրորդ ածկեցվեց դերթանք երկրորդ հագահայական հարցագումի, առաջին վիդեոն եթե կարելի է ցույց տանք. Չէ, ինքը հիմա մաս-մաս կուզե։ Մաս-մաս։ Շարունակ է։ Okay. Հավասիկ վերադարձանք առաջին մասը տեսանք, առաջին մասի մեջ մենք ես չէի լսել, որ ոստեն, բայց գրնած փաստադրել ինքը սա, որ often nomadic people, բարը շատ կարևոր է, եւ ասիկա մոտավորապես քանի բիլիոն ժողովուրդ գտի դե ասիկա միլիոն գսեն, որ 50 միլիարդ, միլիարդ 50 մինչեւ ես լսած եմ միլիարդին հասած, okay, պաստորեն դարվա առաջի օրով աշխարհը լսեց, որ հայ ժողովուրդը ոչ թե indigenous people-ն է, այլ ոչ թե բնիկ ժողովուրդ է, այլ nomadic ժողովուրդ է, gypsy-ի նման մեկ խոսքով։ Այդ հայտարարություն եղավ, որում մեջ կա խորունկ հոգեբանություն եւ ծայրահեղական սկզբունք, որ վերջնականորեն փոջացնե հայացքի սկզբունքը մեկ խոսքով, այսպես է, եւ հավասի կանոնք, որ հայի մասին չէին գիտեր, ցեղասպանության մասին միրի լսեին, եւ միրի լսեին հաղթանակի մասին, լսեցին հայերը թափարական ժողովուրդ մնեն, որ դեղ չեն, փնիկ ժողովուրդ չեն, այսինքն այդ unconsciously մարդիկ արդեն ստացան այդ բանը, մարդկեց վերջ փորձե բացադրել մարդոս, որ KTL-ը է սխալ հայտարարություն հրավ, բայց թափարականը կոչվող չէ, որտեղ շատ կան, որ գսեն, որ հա, իրենց ուզեցին ասել թափարական, այդ թափարականներ կան ամեն տեղ, կա գերմանացի մեր ու ճապոնացիները հրյաներու մեջ, թափարականներ կան, բայց կոչվողները, that's nomadic, եւ այն շատ կարևոր է, որ իմաստը լրիվ ուրիշ է։ Հիմա երկրորդ հարցակումը եղավ, հանգարձակի, եւ ասիկա հետևի կլագոր, առաջի ամիսը, տարվա առաջի ամիսը, եւ mainstream media-ին գերթագոր, որովհետեւ ազատամիտությունը, extreme liberalism-ը հայերու մեջ դեռ չի ընդունված, հայերը ավելի ընդունին family value-ն, ընտանեկան սկզբունքը, ասվածային սկզբունքը, թեև չեն հավատար, բայց ընդունին այդ ասվածային սկզբունքը, եւ ադիկա բավականին լավ է, եւ ոչ թե լավ է, քնահատելի է, թե որով հայը գհավատա ընտանիքին դեռ միջև այսօր, որովհետեւ գտեսնանք այդ ուսումնական կետրոնները, որ քանդած են այդ ընտանեկան սկզբունքը, հանգարցակի ովև է մեկ տեսակի գրիմը լա միասերականի մտեմ,
Առանց քիտնալու ելան հայտարարեցին հայերը ըրին։ Գուզեի ադոր մասին քիչ մի խոսեմ։ Այո։ Ամսին նորեն հունվար 20-ին, այո, ժամը 2-ին մոտավորապես արավոտը West Hollywood-ի մեջ Fairfax եւ Santa Monica Խաչմերուկին ապրեֆտե մեկ հատ մի սերական սևամորտ անունը Don Brooks է, ինքը գտնվեցավ ադանգյունը, այրուն գուխարիր գլուխեն ընգավ քետնին եւ շտապօգնությունին ցանգեց եւ հասավ, որ մեկ մինս իմ վրա հարցագեցին, այո, եւ ամիջապես ասացին, որ hate crime չեմ գիտեր ինչ, եւ բավական դարբեր ալիքները այս լուրերը տարածկեր էին նորեն KTLA-ն, այն նույնը, որ Rose Parade-ին հետ կապված է, նշեցին իրենց reporting match-ը, հիմա կտեսնանք այդ report-ը, որ higher-ն էին, լավ գլավ, որ ասի։ Բայց հետաքրքիր է, որ առաջ, որ վիդեոին երթանք, այդ նույն շաբթվա մեջ, ամենեն բարձր ռեբայներու թեմպլը, հրյաներու թեմպլը, քնհադակիր մտավ Ադրբեջանին, շատ մենց, հետաքրքիր է, ասի, հանգարձակի օդի մեջ են ինգած նվերներ չեն ասում, հանգարձակի բաներ չեն ասում, երբ որ երթանք կտեսնանք, իրենց website-երը, նույնիսկ Ադրբեջանի website-ը General Counsel-ի ասել, կտեսնանք իրենց այդ միասնագումությունը ADL-ի եւ այս hate crime-ի հոտվածը գուզեն տնել հայերու վրա։ Երթանք այդ վիդեոին, եթե կարելի է, եթե երկրորդ մասին, եթե կարելի է, երթանք։ Որտեւ մի քիչ ցանը պարսացուր, որ լսեն այստեղ, ես ծանոթ եմ, բայց ստուդիոյի մեջը կարելի է ցան տնես, որ ասոնք լսեն։ Ցանը չէ էր որոս։ Չէ, որ իրենց ծանոթ չեն ասնութին։ Քանի դեռ կնգու դաս սմարթֆոն։ 35-38 Okay. Ինքը ասում է 31, բայց ես թուղթեր կտա, իր մասին 42 տարեկան է։ 31 կարող է լինել։ Թշվար։ Այո։ Okay. Pavel։ Չէ, վերջին հիմա դա։ Հա։ Այս է։ Անպայման գցած արձնես, որ ցայնը չի երևա այս է։ Նորեն, Armenian. Fairfax, Santa Monica. Հիմա նա ինչ ուսում։ Ուրեմն արա երկու անգամ տեսանք այդ անպաստանությունը Fairfax-ի եւ Santa Monica-ի անգյունի այդ եղած գրիվը, որ եղած է հարցակումի, ասենք hate crime-ը, որ եղած է միասերականի դեմ, որ իրենք անպաստանությունը տվին հայերու վրա առանց հիմքերու, առանց փաստերու, առանց ջերմակ շապիկ հակվող, ջինս հակվող, Ամերիկայի մեջ ով ջերմակ շապիկ չի հակվիր կամ ով ջինս չի հակվիր։ Նախ ասենք, որ այդ շրջանը, որ այդ թեփքը կատարվեր է Fairfax եւ Santa Monica, այդ շրջանը հրյա ռուսերու շրջան է, հայերու շրջան չի նախ եվարաջ, հայեր ատկոմը չեն ապրիր, եւ գիտեմ, որ հայեր ատկոմը չեն երթարալ, ադի ալ գիտեմ, ես անցամ ատկոմ են չեմ կշեր երթար, որովհետև կամիշնամ ատկոմ են կշելու երթալու, հանգարձակի մարդ մտեսնա, բիցե ատկոմերը ինչ կնեք, որ նույնիսկ կամիշնան ատկոմ են, հայեր ամեն հայ աչա բադիվ ունի, որ ատկոմը կշելով չեր երթար, ինչ գարձիկդ ինչ է, այդ շրջանը, որ հայը չապրիր, եւ որ մեծամասնությամբ ռուս հրյաները գաբրին,
հանգարձակի հայերուն վրա գնետվի հանցանքը։ Ես պամ ասեմ, առաջին հերթով միայն KTLA-ն է, որ ասա, որ հայեր էին, և որ ես խոսեցա news manager-ին հետը, Jason Ball, ինքը լուրերուն բաժինն է, ինքը ասա, որ ադմարդը ապրեպտե ասեր էր, որ այնպես էր, բայց ուրիշ հոտված կար, actually ուրիշ կայարան կար, թիվ 7 կայարանը, որ ասեցին, որ մեքսիկացիներ էին, ոչ թե հայեր, և ուրիշ կայարան կար, թիվ 2-ը, ABC է կարծեմ, որ չասեցին ով էին, միան ասեցին, որ ջերմակ մարդիկներ, ջերմակ շապիկով և այլն։ Բայց այս ուրիշ հետարքեր բան կա այստեղ, Պետրոս, որ քիչ մի հիմա կասկած կամ վրա։ Ես փորձեցի կապվել այս մարդուն հետ, Don Brooks, իր Twitter account-ին միջոցով, որտեվ ամեն ինքը գտնի շատ բաներ Twitter-ի վրա, և ինքը չկապվեցա, ասի, որ մենք ունենք հայկական տելևիզոր, որ կարող ենք այն վիդեոն տնենք, որտեվ իրենց այն հոդվածի մեջ նա ասացին, այդ լուրերի մեջ ասացին, որ քանի մտեղ էր կար, որ վիդեո կամերաներ կան, surveillance կամերաներ կան, ես պատահական անցա այն անգյունեն մի քանի օրից հետո, և մտա մի հատ խանութ, որ շատ լավակույն կամերաներ ունեին, շունի սնունդի խանութ է, և ամիջապես այդ կամերան նայում էր այն անգյունի վրա։ Մտա ներս, հարցուցի, եկան ոստիկաններ այստեղ վիդեոն վերցնելու, լուր ունեք այս թեպքի մասին։ Լուր չունեին թեպքի մասին, ոչ մեկը չեկավ իրենց մոտ այդ վիդեոն վերցնելու։ Ես կապվեցա KTLA-ին հետ, որ ասեմ, որ այս խանութ կա, և այս հնարավոր է ասես այդ վիդեոն ձեռք բերենք, որ ցույց տանք, եթե իսկապես թեպ պատահեց, գտնենք այս մարդիկներուն։ Երկրորդը ես կապվեցա Sheriff's Department-ի հետ, detective-ին հետ, այս արդեն 4-5 օր անց էր այդ թեպքին, հարցուցի ինչ վիդեո ներկարացաք ձեռք բերել, ասա որ դեռ չենք առած։ Չենք առած, մի շաբաթ հետո ավելի շուտ 4 օր առաջ շնորեն ես հերացանեցի, և ասեցին, որ շնորհակալություն, որ դու հետաքրքրվում ես, բայց մենք քեզի չենք նար ոչ մի բան ասենք, բայց ուրիշ բան ուզեմ ասել, ասա Don Brooks-ի մասին, ինքը Tyler, Texas-ն է, որտեղ իր Facebook էջի վրա գրված այնտեղ, ես ալ background check արեցի, Donald E. Brooks, միայն այդ մեկը գտա, հիմա հոդվածներու մեջ ասկսին, որ ինքը 31 տարեկան է, բայց այս մարդի 31 տարեկանին նման չի առաջին հերթով։ Don Brooks-ը, որ ես կդա, 42 տարեկան է, Facebook-ի էջի վրա և Twitter-ի account-ի վրա ես հասկացա, որ ինքը թերասան է, մոդել է, որ կփորձե կորց գտնել միշտ, խմիչքին շատ բավականից մոտիկ է, և Texas-ի մեջը 1999 թվականից ինքը felony ունե for domestic violence, և չես գիտեր ով է այս մարդը առաջին հերթով, որ ինքը ինչու այս բաները ասավ, ինքը North Hollywood-ի մեջ ապրել է, ինչքան որ ես հասկացա, and he's a bartender, ինքը խմիչներ կանգան է, հիմա ինքը չկապվեցավ իմ հետս, KTLA-ն հետարքրված չեն, բայց ես ասեցի, որ դուք հայ ասեցիք, պիտի փաստ ունենաք, որտեղ վերջը վես ամփոշ հայերուն պատիվը, գիտես, չի կարելի այնպես այդ բան անել, և Sheriff's Department-ն ալ հետարքրված չեն։ Իմ կարծիքով շատ հնարավոր է, որ ոչ մի թեպ չպատահեց, ասում մարդը Martin Luther King ծնված օրի համար գնաց իր ընկերներուն հետ, լավ խմած էր, կարող է ինքը ընկավ, գլուխը խփեց, արթնացավ, որտեվ հոդվածները, որ ես կարդացել եմ, բավական տարբեր հոդվածներ, ամեն մեկը տարբեր է, մեկը մյուսին հետ չի բռնում, որոշ բաներ կբռնվի, բայց չի բռնում, սո չեմ գիտեր ինչու… Կամ դեմը տրամարերը, որ այդպիսի անպաստանություններ են, շատ հնարավոր է, բայց փաստը չունեմ, իր անպաստանությունները ընելու, ադեն որ իսկապես ժուրնալիզմը, լավ ժուրնալիզմ պետք է ինվեստիգեյթը մի ամենը առաջ, ճիշտ է, առաջ ինվեստիգեյշն, մեկ հատ հերացային արնենք, այո, հրամեցեք, Արդո, բարև ձեզ, բարև ձեզ, Okay, շնորհակալություն։ Այո, մենք պետք է հետևենք, երկրորդը, օրինակ, իրանք, որ այդքան
երկու գեներալին տեսար զենք էին տվել մեր հայերին չարթերը մարաբերվի մոտ 2 միլիարդի մենք ինչի չենք բողոքում մեր ռեպրեզենտատիվին այլ ամշի հիմա պիտի խոսենք այդ մասին հա շնորհակալություն ես պիտի խոսքս հարցում ստամ բարոն Ոստանյանին բարոն Ոստանյան հիմա որպես հոկեփան գրնաս վերլուծել այս հարցը որ հետաքրքիր է որ թեպ գեղեր է կամ չէ եղած նախ ինչ փաստ կա որ հայ են եւ ինչի համ ինչ հոգեբանական սկզբունք կա հոգեբանական օրեն ինչ տեսակի գնդունվի մարդու վրա որ հայերը այս թեպ գեղերը գնեն խոսքի օրինակ դուք միջև հիմա խոսեցիք մի քանի հարցերի շուրջ ես գնալու եմ դեպի վարդերի այդ հանդեսը փաստաթենային որտեղ ասվեց որ հայ ժողովուրդը քոչ որ ցեղեր են եւ արան փորձեց ասել որ տարբերությունը թափառող եւ քոչ որ ասեմ որ թափառողը կարող է իր երկիրը ունենալ եւ թափարել այս կամ այնտեղ միջեւ որ իր քաղաքական սոցիալական հարցերը եթե լավ լինի մնա այնտեղ բայց քոչբորը ոչ հայրենիք ունի ոչ էլ տերիտորիա ունի քոչբոր նշանակում է քոչել այս վայրից այն վայրը այն վայրից այն վայրը ոչ պետականություն ունի ոչ քաղաքականություն ունի ոչ մարտավարի լեզու ունի ոչ էլ քաղցր ունի հարցը նրանումն է հոգեբանորեն երբ որ նայում ես այս հարցերին պարզ երևում է որ այդ վարդերի այդ հանդեսի կազմակերպողները ճիշտ տեղեկություններ չեն ստացել։ Պետք է առաջինը քննադատել հանձնաժողովին, ով որ պատրաստել է այս զեկույցը, կամ եթե KTL-ի ներկայացուցիչներն են, պարզ երևում է, որ անգրագետ մարդիկ են, որովհետև չիմանալով ժողովրդին, չիմանալով մի ժողովուրդ, որը քաղաքակրթության օրրան է, հասել է մինչև այսօր եւ իր հետ բերել է հազարավոր ազգեր եւ դաստիարակել է եւ հանկարծ մի ինչ որ հաղորդավար, մի ինչ որ հերոստակայան փորձում է փախարակել այդ ժողովրդին։ Պետք է հասկանանք, որ այս տարի մենք տոնում ենք 100 ամյակը։ Տոնել նշանակում է, որ մենք տոնում ենք հիշատակել։ Հիշատակել նաեւ տոնել ինչ ասպարեզով, որ մենք որպես հայ ժողովուրդ 100 տարի փորձեցին մեզ ոչնչացնել, բայց տոնում ենք, որ մենք ապրում ենք, կանք եւ հավասար ենք բոլորին։ Այստեղ պետք է մտածել, թե ինչ է կատարվում քաղաքական ասպարեզում։ Ահա քաղաքական ասպարեզը ամբողջ լոբիիստներ են, որոնք ծառայում են Թուրքիային եւ թուրքամետ երկրներին։ Ես ուզում եմ ձեր խոսքին ավելացնել, որ Էրդողանը, որը մի քանի օր առաջ գտնվում էր Հարավային Ամերիկայում, եղավ Կոլումբիայում, Մեքսիկայում եւ Կուբայում։ Եվ երեք երկրներում ինքը խոսեց, փոխանակ խոսեր այդ երկրների հետ բարիդրացիական, առևտրական հարաբերությունների մասին, իր ելույթի հիմնական տողը գնում էր հայկական ցեղասպանությունում։ Եվ գիտեք ինչ ասեց։ Ամեն անգամ, երբ մենք փորձում ենք Հայաստանի հետ հարաբերությունները լավացնել, Սպյուրքը ոտքի է կանգնում եւ ճճացնում է մեր ձեռքբերած հաջողությունները, այսինքն պետք է պայմանագրեր կնքենք։ Եվ նորից ինքը ասում է, որ մենք չենք ընդունում ցեղասպանությունը, դա պատմաբանների գործն է։ Եվ ահա Էրդողանի նման մարդիկ հսկայական գումարներ են ծախսում, որպեսզի փախարակեն եւ հայոց պատմությունը, եւ ակունքները, եւ փախարակեն հայ ժողովրդին։ Եվ դուք մի կարծի, որ սրանք որ փորձում են փախարակել, նրանք կարողանում են արժեկազրկել այն մարդկանց մոտ հայերին, որոնք իրենց չափանիշների մեջ են, այսինքն Թուրքիայի արժանիքներով մարդիկ են։ Բայց համայն աշխարհը շատ լավ գիտի հայ ժողովուրդը ով է, ինչպիսի բարձության վրա է եւ ինչ հաջողություններ ունի։ Ես մի քիչ առաջ արային ցույց տվեցի հսկա հոդված, որտեղ գրված է, թե ամերիկյան լոբիիստները ինչպես են կարողանում մտնել քաղաքական տարբեր երկրների ազդեցությունների տակ եւ հարվածել հայ ժողովրդին։ Պատկերացրեք, այս հոդվածի վրա դրված է հայկական եկեղեցին ամբողջությամբ նվիրված է այն լոբիիստներին, որոնք Ամերիկայում գործում են
ընդդեմ հայ ժողովրդի։ Եվ պատկերացրեք, որ երկու լոբիիստներ 1.4-1.5 միլիոն տարեկան գումար են ստանում Թուրքիայից, որպիսի այստեղ մեր քաղաքական ներկայացուցիչներին, ազգային ներկայացուցիչներին քարոզել, որ հայ ժողովրդի մասին, որքան հնարավոր է վատը խոսել, վատը ասել և պախարակել։ Հարյուրամյակն է, և պետք է կարողանան այդ լոբիիստները ամբողջությամբ ոչնչացնել հայ ժողովրդի պահանջները։ Այնպես որ հոգեբանական մոտեցումը այն է, որ եթե իսկապես մենք տեսնում ենք այսպիսի իրադարձություններ, որոնք հայ ժողովրդին, հայ ներկայացուցիչին, հայ մարդուն զարնում է գետին, ուրեմն պետք է մենք կարողանանք համայն բռունցք լինել և համայն ղեկավարություն ունենանք։ Հաղորդման սկզբում պարոն Հաջյանը նշեց, որ ապրում ենք մի համայնքում, որտեղ գլուխ չկա, պարզապես ապրում ենք հենց այնպես։ Իսկապես, ես 25 տարի ապրում եմ այս երկրում և տեսնում եմ, որ մեր համայնքը պարզապես ապրում է ապրելու համար։ Չկան իհարկե հազարավոր կուսակցություններ ու կազմակերպություններ, եկեղեցական և այլն, այս բոլորը ոչ թե աշխատում են հայ ժողովրդի կեցվածքը բարձրացնելու, այլ իրար դեմ են պայքարում, թե ինչ պետք է անեն, որ մեկը մյուսին գետին զառնեն։ Ահա ասա, սա է պատճառը, որ ոչ արժեքավոր թղթակիցներ, հաղորդումներ, հեռուստակայաններ և նույնիսկ տեղական թերթը, Glendale News Press-ը, ես վերջին ժամանակներս շատ ուշադրությամբ հետևում եմ News Press-ի աշխատանքային ձևերին։ Առաջին էջերում քննադատում է այնպիսի դեպքեր, որտեղ հայերը կան գողություն, ավազակություն, կանանց նկատմամբ ձեռքի բարձրացում և այլն, և այլն, բայց հանկարծ վերջին էջերում, համարյա բոլոր էջերում, վաղվանից վերցրեք նայեք, բոլոր վերջին 2-3 էջերում տրված են սպորտային նկարներ, որտեղ բոլոր նկարների մեջ հայեր են, բասկետբոլիստ, մշամարդ, շախմատ, բոքս և այնտեղ, որտեղ որ քննադատվում է, անպայման շեշտվում է հայ լինելու հանգամանքը։ Բայց սպորտային ասպարեզում, երբ որ հայ գլենդել հայ դպրոցի բասկետբոլիստը մեծ հաջողություններով կամ ջրագնդակի սպորտսմենը մեծ հաջողություններ է ձեռք բերել իօկուտ գլենդելի, երբեք չի նշվում հայ լինելու պատկանելություն։ Ադի, ատեղը գիտեք ինչ է, աս քաղաքը ես գիշեմ, գլենդել քաղաքը 30-35 տարի առաջ հողե քաղաք էր, հայերը շինեցին աս քաղաքը, հայերը, հայ բիզնեսմեններն էին, որ աս քաղաքը պարքավեջեցին և առաջ տարին աս քաղաքը այս չափ գեղեցիկ սարքեցին, իրենք չէին, իրենց մնար թեր հողե և ցիերով պիտի դրեին թեր գյուղացիները, բայց վերջիվերջո արդը ճիշտ մարդությունն է պետք է գիտնան, որ առանց հայերու աս քաղաքը չէր պարքավեջ, և իրենք այսպեսի սուղնոց լունելու մեջ չէին ապրել, կամ իրենց տուներու վալյուն վերջերել էր, հայերու շնորհիվ եղավ ասիկա վերջիվերջո, այդ է իրականությունը, հայերը փերին տաքսը, հայերը փերին աստեղը, ադիկա երբեք չի սվիր, որովհետև իրենք կիսա թուրք են և կարմիր վիզ են, մեկ խոսքով, և հայատյաս ժողովուրդ է, ճիշտապար, և ամեն ինչ կնեն, որ վարկապեկեն հայի գեցվածքը և հայ սկզբունքը։ Հետաքրքիրը գիտեք ինչ է, հետաքրքիրը ադիկա է, որ այսպիսի լուրեր, որ գտարածվի հայ ուրիշի թեմքով, ուրիշի աչքով, հային ուրիշ ցևի գնային վա արդեն, հիմա օրնակյամ են law enforcement-ը, որ բարձ education ունի, բարձր education չունի, դվյալ law enforcement չունի, հոգեպանություն չէ ստը պանրած, գսկսի մտածել այս լուրերը իրենց վրա կասնեն, որպես հոգեպան, գրնաս սել արիկա, այո կասնեն, չէ, աստեցություն ու վրան, ադիկա ուզեմ, որ այսօր ցավակին է, որ ամերիկյան մամուլը, ամերիկյան հեռուստատեսությունը հայ ժողովրդին մոտենում է ստերեոթայպերով, այսինքն կարծրացած կերով… Ես կուզեմ, պարոն Գաստուգոստյան, ես կուզեմ փաստադրվի ավելի ճիշտ, որպես հոգեպան, այդ իդեալական հասկացողությունը, որ պիտի ունենան մարդիկ, որովհետև իրենք law enforcement-ի մեջ են և ինչ սպասելի, ինչ տեսակով պիտնային հային այս տեսակ լուրերը լսելով KTLA-ն կամ դարբեր-դարբեր,
Եվ ուր է մեր գլուխը, ինչի համար մեր գլուխը չի խոսիր, բանը այս, ինչի համար անուշ մարդիկ մեզ պես պիտել ենք խոսինք, այսինքն մեր խոսքով, ինչի համար մենք չունինք կազմված ուժը, որ պիտի կարողանայինք, նայեք, ոչ ոստեղ ունինք, ոչ Սուրիայի մեջ ունինք, ոչ Լիբանանի մեջ ունինք, ոչ էլ Հայաստանի մեջ ունինք, եկեք ճիշտ խոսինք, տեղ մնացունինք մենք ուժ, մի անգելենք կխոսինք 1915, ապրիլ 24, դարին մենք անգամ ցույցի գերթանք, եւ վերջը հայ չենք, վերջացավ ամեն ինչ ինձ, իրենք ամեն տեսակով իդեալական, ամեն տեսակով հոգեբանական հարցակում գնեն մեր վրա, մենք պատասխան տալու փամություն ունենք, որովհետև մենք մեզ գտադենք, մենք նախ չենք գիտեր, մենք մեզ իրար չենք սիրել նախի վարաջ, մեկը քիչ մա առաջ կնաս, թե օ առաջ կնաս, պետք է զառնենք ոտքեն, եւ այսպիսի հարցեր կան, ճիշտ է, այո, հոգեբանական, հոգեբանական ինչ սպասելիք ունի այդ ոստիկանը, որ հայ երդասարտին գնայի, օրինակի համար 4 հատ հայ երդասարտ ջերմակ շաբի հակվելով գկշեն որ Հոլիվուդ at police bidis suspect ne adom ճիշտ եք ամ սխալը հոգեբանություն է ասիկա վերջի վերջո այդս էլ ուզեմ որ առնենք մեկ երասան այո ուսենք բարևձեզ ուզեի սերիվա դակտերի ասած որ ինչ որ հսա նոմեդ եւ ակմուշ քարի ինչ չեմ քիրը մուրցա թապարաշրջիկ թապարաշրջիկ նոմեդ են ուայ օքեյ թապարաշրջիկ ասա այո օքեյ Եվ ուիս սապարինչ է։ Քոչվոր։ Քոչվորը նոմադ է։ Քոչվոր։ Քոչվորը նոմադ է։ Եվ հեսա որտեղ ժողովուրդը ոչ դեր անդեր լեզու եւ այն քրակեցություն եւ մշակույթունի։ Մեկի մաս նույնպես դուք կսեք որտեղ մենք ոչ քլուխ ունենք, ոչ ասունի, ոչ անոնի գալ։ Մենք մեզի կհագացեք, մենք մեր ուրախ խնդրում։ Չէ, դուք ուրեմն չհասկացաք, ասում եմ որ մեր ժողովուրդը ինքը քոչվոր չի, այսինքն ինքը տեղի բնակիչներ են, որոնք ապրել են Արարատյան դաշտավայրում, Արարատ սարի ամբողջ տարածքում։ Մենք երբեք նորից եմ ասում, քոչվոր չենք եղել, մենք տեղի բնակիչներ ենք։ Իսկ ինչ վերաբերում է թապարաշրջիկները, նրանք թապարում են, ունեն իրենց բոլոր պետականությունը, լեզուն եւ այլ եւ այլ։ Մեր ժողովրդի համար չենք կարող ինչ որ KTL-ը ասի եւ դա հատարածենք որ մեր ժողովուրդը ես ալ որ գսեմ քլուխչուն ենք այսինքն պատասխան չի դրվիր որ այդ միտքով գսենք որ պետք է համայնքը պատասխան դար միջև այսօր այդ միտքով ես գսեմ որ ոչ թե քլուխչուն ենք քլուխչունենալ չի նշանակում պետականություն չունենք լեզու չունենք մշակույթ չունենք գազագերբություն եւ այն հետարքի հարց է ինչու մեր ռեգավարները միջև հիմա իրենց ցաները չեն բարձրացնել այս թեմայի մասին։ Հիմա արդեն երկու բան կա։ Երրորդն ապի դսենք, շատ կարևոր, բայց մի դանսնի մեկ հերացանի վերջի ասեմ։ Այո, հրամեցեք։ Այո, բարևձեզ։ Բարևձեզ։ Ես ուզում եի հարցնել պարոն Պետրոս։ Հրամեցեք, հարց տվեք։ Այո, պարոն Պետրոս, ես ուրախ եմ շնորհում ձեր հաղորդում եւ ձեր ուղերի։ Ես կուզեի իմանալ այդ հարցման պատասխանը, ինչ ձեր ուղերն են ասում, մենք հուպատոս ունենք։ 5000 ժողովրդի հուպատոս ունեն, թող է պարոն հուպատոսը չի լսում այդ կայանը, թե աշխատողներ չունի, թե չի հասկանում, որտեղ անպատում են հայ ազգին, բայց չի համար ինքը հուպատոս, ում ազգի համար է հուպատոս ինքը, սա մյուս կուսակցությունները, նրանք ոչ մեկը չէին լսե, իսկ երիտասարդ Արանկարա լսի և դիմի Զանգահարի, իսկ հուպատոսը մնացած կուսակցությունները և կազմակերպությունները և մեր առաջնորդանը այդ բաները չի լսում, այս զբաղված են բիզնեսի արեցնով, կամ էլ չէ մեր Հայաստանի գտնված ղեկավարությունը, կամ էլ չէ Ամերիկայում, Վաշինգտոնում նստած պարոն Սարգսյանը վարչապետ էր առաջին չէր, նա չէր լսում, թե չէր հասկանում, այդ հուպատոս աշխատողներ չունեին, շատ լավ, շնորհակալ եմ, արա շատ ճիշտ գործ անեմ, հազարավոր մարդիկ պետք է հայտարարի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեկ հերացան եւս մի դառնեմ երրորդ վիդեոն ցույց մի տանք։ Հրամեցեք։ Այո, բայ երեկո։ Բարևձեզ։ Ներողություն, ես կուզեմ իմ հասկացած որոշ պատճառներից ասեմ, որ այդ հարձակումները ելում է հայերի համար։ Մեր հայերը առաջին շատ տգետ են, անհասկացող, միակ գոյություն ունենալու համար են ապրում եւ ոչինչով հետաքրքրված չեն։ Գլուխները դադարք է։ Կարող եմ մյուս պատճառներից մեկը հասկանալ, որ մենք շատ ենք իրար ու դեմ հակառակը, միջև անգամ տելևիզիոնով գալիս են ծրագիրներ են
իրականությունը պիտի ասվի։ Հա, freedom of speech, իրականությունը պիտի խոսվի, համայն չէ մեր հայերի կյանքի պայմանների համար։ Հենց Վարդյանիս, այս օրերս Հայաստանում Գագիկ Ծարուկյանն է կանգնել հակառակորդել։ Այս տարին, որ 100-ամյակն ենք մենք ուզում տոնենք, Ղարաբաղը կռվի ու հաշտության մեջ չմնա։ Այս մեր Ղարաբաղում չեմ անում։ Շատ լավ, շնորհակալություն։ Ակտեր են անում, բայց նրանք է պատճառելու, որ մեջտեղում այդ որոշ կեղտոտները առիթից օգտվում են, ասում են մենք իրարու դեմ ենք, առիթից կօգտվեն և մինչև ընդեղ, որ պետքն է մեզի կխփեն քացի տակ։ Շնորհակալություն։ Դեռ ավելի շատ է, բայց սրանք կարևորներն են, որ թեի կա կբավեն, որ նրանք, որ կառավարության հետ հակառակ են, լուրերը Okay, okay. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դա արի տանգ ուրիշներն են, որով երրորդ վիդեոն ապիտի դիտենք։ Շնորհակալ ենք ձեր գարձիկի համար, ձեր գարձիկը հարկելի է, ամեն մարդ իրավունք ունի իր գարձիկը տալու եւ իր գարձիկով գտնալ դեմը հասնենք, որ կարողանանք լուծումը գտնանք, ժողովուրդը լուծումը գտնա։ Վերջիվերջո իսկապես համայնքը եւ հայ երդասարտը, հայ ավակասերունդը հարցագումի դակ է։ Պայքարը գերտա ամեն գոման է, ամեն գոման է, շատ բարձ է։ Հանրային դպրոցները, որոնք այսօր Թյուրքի սկսպունքն են, դիշպախտապար իրականությունը միցեմ, հանրային դպրոցի աշխատողի արչեվ գսեմ, որ գներեք իմ համարձակությանս, բայց վերջի վերջո որով է դա Թյուրքի սկսպունքն է, Թյուրքի ամեն տեսակ անդեսանելի սկսպունքն է, հակա ընտանիքի սկսպունքն է, այդ դեղերեն, որ կսկսվի և գերթացվի, ահավասիկ կնեսամացնեն ժողովուրդը և կտեսնանք, որ հարցակում գլա մեկը չսկարա իր միսին վրա, իր հոգու վրա, որ հարցակում գա, որովհետև իրենք տասնիարակվեցան այդ հանրային դպրոցներում մեջ և մենք արդոնություն տվինք, որ իրենց տասնիարակեն հակա ընտանեկան և հակա ազգային փաստորեն։ Հիմա երրորդ հարցը, որ շատ կարևոր է, Հայաստանի մեջ, այսօր ամեն աշխարհի մեջ թեփ մգրլա, ամեն աշխարհի մեջ թեփ մգրլա, մայր կա, որ գերտա իր երեխաները կմերցնե, մայր կա, որ գերտա իր երեխաները կխեղտե, գլսենք այս և ադոնք, որ գլսենք, հանգարձակի չենք լսեր, լատինոյեր, ասկերը չենք լսեր, հանգարձակի սուտախոսություն մգել է մեջտեղը, մեկ շաբաթ առաջ, նորեն այս լրատու մեյնստրիմ միդիան, իրենց սատանայական մեյնստրիմ միդիան, որ կանգնած է հայ ժողովուրդի սկզբունքը քանդելու, Հայաստանի մեջ թեփ մգրլա, հոստեղը local news-ները, հետաքրքիր է, հանգարձակի Հայաստանի մեջ թեփքը, հոս local news-ները հանգարձակի կհայտարարեն, շատ հետաքրքիր է, ինչպես կլա, Լիբանանի մեջ թեփ մգրլան այստեղ չեն հայտարարել, կամ Աֆրիկայի մեկ անգույնի մեջ, կամ Հրյաստանի մեջ մայրն իր երեխաները թողեն է, հոստեղ չենք լսել KTLA-ի, ABC-ի news-ները, որ մայրն իր երեխաները թողեց, բայց հանգարձակի գլսենք անտեղը անձնավորությունը գրել է գսե, իմ գինս չուզեր երեխային նայել, որովհետև երեխան ծնվել է Down syndrome բանով, հիվանդությամբ, և ես պետք է իմ երեխաս մեծնեմ, և այստեղի լրատու աղբյուրները իրեն համար fundraising-ներ գնեն, և 450,000 դրամ կհավաքեն, և թերթերու մեջ, և միդիաներու մեջ կգրեն Հայաստանի մեջ փարը, հետաքրքիր է, այդ փարը, այդ փարի համար, մենք պետք է պատասխան ուզենք այս ժողովուրդեն այլևս, աս միդիաներեն, ով կա ասոր ետևը, շատ կարևոր է, և գիտեք ինչ է, ինչի համար կգործածվի Հայաստան փարը, և որ նույն թեպքերը գրլան ամեն աշխարի մեջ, և վերջը գրել է սուտ է, իրականա չէ այդ պատմությունը, մայրը գրել է և կպատմե, որ այդ թեպքը սուտ էր, և մենք այստեղը քնածած վիճակի մեջ, տեսեք, հանրային դպրոցները այստեղի այդ արադությունը քնածուց ժողովրդին և իրականությունը, ժողովուրդը չսկարգոր, ինչ կթարնագոր, ինչ տեսակի հարցագում կա, ինչ տեսակի մեսեջ կա, որ կդրվի գոր, որ հայ մայրը, որ հայ ընտանիքը սրբություն է, հայ մայրը սուրբ է, բայց այդ սրբությունը իրենք ուզեն գոր քանդել, հետաքրքիր է, մեր մայրերը սուրբ են, և այդ մեր մայրերու վրա գերտագոր այս խոսակցությունը, տեսեք, և հետաքրքիր է, հայ մայրը, որ այսօր յուրահատուկ է, մեր ասվածուհին է, և այս մոր վրա կուզեն քանդել և հայի անունը նսիմացնել, դարձնել այդ իրենց թալմուդական Սուդի Արաբիայի այդ դքետ ժողովուրդներեն մեկը, և մենք լրազենք մեր միևս, հետաքրքիր է, ինչ կսեր Արադոր մասին, և Արադոր վրա վիդյոն ա, կապիտի խոսին, ցույց տանք, լավ կլա, որ այդ վիդյոն ցույց տանք առաջ, հետո երթանք վիդյոին, եթե կարելի է,
his wife, keep his newborn son with Down syndrome and lose her, or give up his son to save his marriage. Sam, therefore, says there was never a doubt in his mind that he would keep his son. But 1 week after giving birth, his wife made good on her promise and filed for divorce. The child was born in Armenia, where parents are given the option to give up their children if they are born with Down syndrome. Forrest says he now plans to move with baby Leo to his home country of New Zealand, where he says he'll receive more family support. There's currently a GoFundMe page to help him raise money for the move and child care expenses. You can go to k2a.com if you'd like to help out. Մեմ եւս KTLA-ի նյուզը, նորեն at Channel 5-ը, կարծես թե Channel 5-ը դերեմը դրամգարն է, որ թուրքական ապյուրը դրամգարն է, որ մեր անուն Արմենիա։ Դուք Հայաստանի հետ ինչ գործ ունիք։ Ես բամ ասեմ, առաջին հերթով այս հոդվածը, որ իրենց ցույց նոր ցույց տվեցինք, մոտ 150 հատ, եթե ավել չէ, տարբեր լուրերու եւ այլն ալիքներից տարածվել է աշխարհին 4 կոմը եւ իրենց կարեցան մոտ 5 միլիոն դոլար, մի քան 2000 դոլար բագաս, 5 միլիոնից հավաքել աս երեխային համար եւ այս որ իրեն կարնա Նյու Զիլանդան էլ մեծացնել եւ այլն, բայց սուտը որ հետո դուրս եկավ, բարձվեցավ որ աս մարդը ինքը 1.5 տարի առաջ բսակվեցավ աս աղջիկին հետ, որ Հայաստանից է, այս մարդը եկավ Նյու Զիլանդին, Նյու Զիլանդին, որ ինքը բաժանված էր իր կնոջին հետ, 4 հատ երեխա ունի, եւ 1 հատ երեխա, աղջիկ երեխա, որ այդ 4 երեխաներ հետ Down syndrome ունի։ So, շատ հնարավոր է, որ ինքը եթե նորին երեխա ունի Down syndrome, ինքը պատրաստ է Down syndrome-ի երեխա ունենալ, բայց մայրը իմ կարծիքով ստեղյակ չէր, վերջը։ Վերջը ցույց է տալիս, որ ինքը սա, որ ես պիտի դանեմ աս երեխային, թուն կորս չունես, եւ թուն քո կյանքդ գնա ապրի, ես պիտի գնամ իմ երեխայիս հետ։ Եվ վերջը, ես ինչպես որ ասեցիր, բարձվեցավ ուրիշ պատմություն, որ ուրիշ ձևով պատահեց այդ ամեն ինչ։ Ես կապվեցա KTL-ին հետ նորեն, Jason Ball, ինքը Panner Lurerun դնորեն է, ինքը Vice President of News։ Եվ ասեցի ինչ կատարվեց, ինքը նայեցավ ամիջապես, բայց մենք վատ բան չասեցինք հայերու մասին։ Ասի որ շատ գներես, թուն link տվեցիր GoFundMe-ին համար եւ այնտեղ լրիվ քրված է։ Ինքը նայեցավ, ասա որ հա այս լավ քրված չէ, ես հիմա պիտի ասեմ, որ հանեն այդ link-ը, եթե մեր website-ին կան, որ չի մտնեն այնտեղ։ Է արդեն ուշ է, ես ասի որ հիմա ինչ պիտի անենք, որ այն մույս բան, որ հիմա իսկական պատմությունը կա, ինչ պիտի անենք, որ տարածկել։ Ասա որ մեր resource-ները շատ քիչ են, չեմ թե ինչ անենք, ես թեր պիտի զանգեմ իրեն 3-7 օր եւ տեսնամ ինչ կատարվեց։ Ես գսեմ, ովքեր որ գուզեն օգտակար դառնալ արային աս կորզի մեջ, գնա ներածայնել եւ միանալ աս կորզին, որովհետեւ իսկապես ավասիկ 100 դարվա արդիվ գտեսնանք հարցագում իրագ է այս ասկում ԵՄԵՎ-ը եւ ասի թիդավորյալ հարցագումներ է իրենները։ Ինչ կորզ ունի KTL-ը եւ որ ասել local news channel-ն է Los Angeles-ի, ինչ կորզ ունի Հայաստանի մեջի սուտ թեմա կամ իրական թեմա եղած լուրի հետ։ Ինչ կորզ ունի արդյոք։ Եվ միչա ես ասի հոգեբանական փանգա agenda կա մեջը։ Ով որ Facebook-ը նպատակ կա։ Այն նպատակ կա, այո։ Ով որ Facebook-ը ունի, մենք սկսենք մի հատ խոմ, բայց մի տարի ավել կարծեմ, Armenian Anti-Defamation League, որ կրնաս միանալ մեր հետը, եւ մենք սպաղվենք աս հարցերով, եւ մենք պետք է ավելի շատ ավելի օրինավոր ձևով կազմակերպենք, որտեղ իսկապես մենք արդեն քանի մտարի է, որ աս խնդիրները մեր առջև կա, եւ մենք ճշմարտ տապար եւ գուզեմ հարցնել մեր ռեգավարները ինչու չեն սպավեր աս հարցերով, ինչպես որ այդ մարդը սա, որ մեր հյուբադոսը ինչու այստեղ է, բայց մեր առաջնորդը, մեր ճաշնակցականները, մեր չգիտեմ ինչ կազմակերպությունը ինչու չեն սպավեր աս հարցերով։ Հաստիկ մեկ հերացանի, այո, հրամեցեք։ Ալո, հրամեցեք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հարգարժան հայ ժողովուրդ, ես անչափ մեծ ցանկությամբ նայում եմ ձեր հաղորդումները, ես շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, բրավո ձեզ։ Այստեղ Հարգարժան Պետրոս, խնդրում եմ, հարցը պետք է դրվի այսպես. Մենք ունենք պետականություն, մենք ունենք պետական կառավարություն, որը այստեղ ես հիպատոս ունի, ես դեսպանատուն ունի։ Դեսպանը պետականորեն պետք է սուանի դրան, որ երկրորդ անգամ չկրկնվի, երրորդ անգամ չկրկնվի, պետությունը պետք է սուանի, դատի քաշի, մյուս անգամ տեղի չի ունենա։ Պետք է անհատական արան Պողոսը, Պետրոսը ոչ մի բան չեն կարա անել։
Da, բարձ հասկանալի երևույթ է, որ անում է հայերեն։ Շատ ճիշտ է։ Ճիշտ է, բայց այս շնորհակալություն, այս հաղորդումը որ գտնվի, որ ժողովրդին արտընծնելու է, որովհետև գիտեք ինչ եմ, այդպիսի երկրի մեջ կապրինք, որ շատ թյուրին է, ամեն ինչ ընդունիլ շատ թյուրին, որովհետև Ամերիկայի մեջ դոլարը զարերուն վրա գաճի, մենք գիտենք ադի գա, և այդչափ դոլար կա, որ մենք այդ դոլարներում մեջ գլողանք և գմորնանք մեր ազգայնությունը, մեր ազգը, ամեն ինչը, և ծախացենք մեր երեխաները հանրային դպրոցներին ներս, և հիմա նույնիսկ կսենք, որ ամեն ինչ նորմալ է, այդպես զնվեր է միասերականի ինչ գիտնամ, ինչ ընդանիքը, այդպես արդեն կամաց-կամաց թրենգն են, որ այս, կամաց-կամաց գմարձեն, այս հարցակումը, այդ խումբի վրա է, այդ հայերու վրա է, որոնք թեր իրենց սկսնական, անդանեկան սկսպունքը պահած են, անոնց վրա է այս հարցակումը, դեսեք երեք հարցակումներն ալ, երկրորդ մանավանդ հարցակումը, որ չեմ ավադար այդպիսի թետնի եղած է, այդպիսի շրջանի մեջ, որ հայ չաբրիր, հանգարձակի չորս հայեր մեկած Սևամորդ մզեզեր են, այդ տեղը հայ չանց դերանդեղ են, հետաքրքիր է, ինչի համար ավելի ինվեստիգետ չնենք և այս լրատու աղբյուրներուն միջազգային թատարանդանին, ոչ թե լոկալ թատարան։ Եվ այս երեք թեփկերում մեջը պաս չի գա։ Ասի Հայաստանի վարկապեկել է ավելի ճիշտ, երրորդը, Հայաստանին ուղագի։ Այո, բայց գիտես ինչ է, որ պաս չի գա ընդհանրապես, այն է վատը, որտեղ իրենց ասում են մենք լուրեր են, այդ լուրերը իրենց պարտականությունն է, որ ապացուցեն, և եթե չապացուցեն, there's a thing called retraction, մինչև հիմա չենք լսված իրենց մեր, որ ներողություն մենք սխալվեցանք, որ պետք է անեն։ Պիտի դիմեն դնենք, Շիրել ժողովուրդ պետք է բարդատրեն, ճիշտ է պարոն Ոստանյան, այս հարցը պետք է բարդատրենք, սիրելիներ, ցեզս եմ, այս երկու շաբաթը Ադրբեջանի թեսպանը մեծ-մեծ մարդոց հետ կհանդիպի, որ հրեական մեծ-մեծ բատվակիրներ կառնեն, որ և կվարկապեգեն, որ հայ ժողովուրդը այդ ժողովներու մեջ, ադի գա լուրունիք թուք, քանի հոգիս կացինք պրոտեստ ունելու, քանի հոգիս կացինք այդ ժողովներու մեջ կանգնելու և ասելու, որ Ադրբեջանը սուտ է և իրենց թուրքական աջենդան սուտ է, և իրենց մեծ-մեծ նվերներ կուտան, որ մի քանի շաբաթներ առաջ Իսրայելի նախագահը, որ խոսեցավ, խոժալուի ջենոսայդը ասավ, ջենոսայդ բառը խոզացեց, այս հարցակումները մեր ազգի վրա այսօր ամեն տեղ են գուխավոր, միայն Սուրիայի մասին չէ, բոլոր ազգը, աշխարհի շուրջ, հայ ազգը այսօր հարցակումի տակ է։ Եվ մեր լրությունը, արդեն համացանություն նշան է, որ մենք համացան ենք, որ հարցակում ենք։ Այո։ Հիմա ես անցնի մեկ հերացանի և քեզի պիտամ քուհոգեպանական վերլուծումը։ Այո, հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ներերություն, ստե մենք ունենք երևի մի 5000-ած իրավապահ։ Այո։ Դրանց մեջ միակ նամուսով թասիբով մարդ կա, այդ ուպերը չի լսում, էլ անունը չտամ, են որ գնում է Ղարաբաղի ճանապարհների փողը հավաքում, են քռնում ասենց թութակի նման, սաղորը միլիոններով փողը հավաքում, այդ դերասանից, այն դերասանից, այդ իրա գործն է, չի կարում ինքը մի հատ այս հարցը լուծի, Ղարաբաղի նախագահն որ գալիս է, հետևից մանա գալիս շողքով, չի կարող մեզ հարցերը լուծի, ստեղ ունենք հիպատոս բիլիոնատերա, միլիարդատեր, էն էլ ուրիշ հարցերով այեկի, իրա փողերը երևի, որ տեղափոխի ես երկիր, դուք ճիշտ եք ասում, հայերը ստեղ գլուխ չունեն, այսինքն չունեն ղեկավար, ունենք կուսակցություն, ես ա բրբանքում, իսկ ա ընտրությունը ալնելու, ես օրեկին են մեր տուն, որ ԱՍՀ-ին պտի ընտրեմ, դու ԱՍՀ-ին ո՞վ ա, ո՞վ ա ԱՍՀ-ին, լավ եկեք ադանք անձնական հարցակումներ չունենք, թողենք, ուծոք։ Չէ, ես իրովա, որ ինձի խետ խրաստա, հասկանում եք իմ ասկանք։ Եկեք, իրանք փողած կարևոր ազգային հարցեր են գիրել, իրանք անձնական հարցեր են լուծում, ասանցս հետա։ Շնորհակալություն, ես անձամբ ԱՍՀ-ին կհարկեմ, և հարկանք ունիմ իրենց դարած գործի վրա, բայց մեկ կազմակերպությունը չի գրնար ամեն գործը ընթանցնել, և մեծ կազմակերպությունը չի գրնար։ Եվ այնտեղ թուն և ես չենք տեսնում նույն, ես ԱՆՍ-ին ընդհանրապես չեմ հարգեր իրենց գործերում, որովհետև բայց ես գիտեմ, բայց այսօր այս թեման չէ։ Այո, ադի իմ կարծիքս է, ամեն մարդ իրավունք ունի իր կարծիքին, ես չեմ ուզեր հայ կազմակերպություններում վրա հարցակում ունեմ, ադի գա ես ուղագի խոսիմ, անուղագի և ուղագի օրեն, մենք գլուխ չունենք այս չափան, պետք է այդ գլուխը ստեղծվի։ Պարոն Կոստանյան, ես կուզեմ վերլուծում ունենալ։ Կարծես թե եկավ այն կետը, որտեղ պետք է ասվի ճշմարտությունը, որ այսօր համաշխարհային ամբողջ տարածքով մեկ հակահայկական մեծ հակահայկական շարժում կա,
եւ հայկական շարժումների բացահայտումը հոգեբանական։ Միանգամից ասեմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը տարեկան ծախսում է Թուրքիան 640 000 դոլար միայն ճանապարհածախս Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի ներկայացուցիչների վրա, որ մեկնեն զրի Թուրքիա եւ կան Ամերիկա։ Ադրբեջանը 36 ճամփորդություն է կազմակերպել ներկայացուցիչների վրա, ծախսելով 262 000 դոլար։ Հիմա, պարոն Պետրոս եւ Արաջան, այս գումարները, որ ձրի մարդը կոնգրեսականը գնում հասնում է Թուրքիա կամ գնում է Ադրբեջան, ինչ է կարծում, ինչի համար են գնում։ Նրանք գնում են այնտեղ, ստանում են իրենց ուտելը, խմելը, ձրի հյուրանոցը, պայմանները, միլիոնավոր դոլարներ, որպեսզի վերադառնան Ամերիկա եւ սկսեն հակահայկական կամպանիան, այսինքն շարժումը։ Եվ միդյան իրենց ցերքի մեջ է։ Վերջացած է։ Այսօր եթե KTL-ը մի քիչ պրպտենք, կտեսնենք, որ KTL-ի ներկայացուցիչները ինչպիսի կապերի մեջ են այդ լոբիիստների հետ, որոնք քաղաքական իրենց շարժարիտների համար օգտագործում են այդ ճամփորդությունները։ Եվ հետաքրքիր է, որ այս հոդվածը, որ գրված է, ինչու մինչև հիմա ներկայացուցիչների պալատի այսօրվա գործող ներկայացուցիչները կարողանում են օրենքից դուրս ցածկել գնալ Թուրքիա եւ գնալ Ադրբեջան, օրենքից դուրս, որովհետեւ Կոնստիտուցիոնի թեմա ալի գա, ճիշտ է։ Այո, կոնգրեսը որոշում է կայացրել, որ անպատասխանատու ոչ մի չվերթներ չպետք է լինի։ Եվ ահա երկու ներկայացուցիչներ, Դենիս Հաստերդը, որը իբրտե հայերուն գողմը իբրտե, հա, Գեֆերդը, որը Դենիս Հաստերդը ներկայացուցիչների պալատում հանրապետականների ներկայացուցիչն էր, Դի Գերարդը, որը դեմոկրատների ներկայացուցիչն էր, երկուսը, որ 2000 թվականին իրար հետ շնամացած էին, այսօր երկուսը միասին տարեկան ստանում են 3 միլիարդ միլիոն դոլար Թուրքիային օգնելու համար։ Այսօր ամենքը պետք է ճիշտ ասենք, այսօր ամենքը պետք է արդեն բացահայտվեր հայ թերթերում մեջ։ Այո, ճիշտ է։ Եվ ասեմ, բայց չի կրվել հայկական թերթերում մեջ, չի կրվել։ Հայկական թերթերում մեջ ուրիշ բաները կրվի գոյ։ Իրար վարկաբեկել։ Այո։ Իրար զաննել վար։ Այս երկուսը միասին, պարոն Պետրոս, ամեն անգամ չվերթելիս իրենց հետ տանում են այսօրվա գործող ներկայացուցիչներից 8-ից 10 հոգի։ Ուրիշ բանակա, այստեղ որ նշված է, որ Թուրքիան ճանապարհի ծախս կուտա, բայց մենք պետք է խոսենք հայերը, որ ստացել են այդ նույն ճանապարհի ծախսերը Թուրքիայից, օրինակ Բերնարդ Մելեքյանը, որ այսօր ինքը under sheriff է Santa Barbara-ի մեջ, որ ինքը at Rose Parade-ի floaty վրա միջալ եւս, մենք դրեցինք այդ մասը, որտեղ այս թեմայի հետ կապված չէ, իրենց գովեցին իր մասին, ինչպես որ Սիրացի եւ այլն, բայց ինքը Pacific Institute-ով, որ մենք գիտենք, որ հագա հայ ստեղասպանությունի կորցեր կանեն, ինքը իրենց հետ գնացել է այնտեղ, խոսել է ընկերական բաները, եւ ինքը նույն Բերնարդ Մելիքյանը ուրիշ ամերիկացի politician-ներուն առաջարկեց կամ օգնեց, որ իրենց ամենն աս ծրակիրի մեջը։ Մենք այն մասին պետք է նայենք, ով է մեր ռեկաբարները, որ այս կորցերում մեջ խախան։ Ամեն իսկապես ռեկավարություն չունենք, իսկապես չունենք, ալի գրնան գսել։ Կան գազմագերբություններ, որ գաշխատին ասկային հարցերով, բայց գլխավոր ընդրված ռեկավարությունը չի գա։ Գրնան գսել ալի գա, ճիշտ է։ Որ ժողովուրդը այսօր կներգայացնի եւ ժողովրդի ցայնը կներգայացնի, որով չի գա ընդրաբայկարի գետրոնը, որ բոլոր ընդրաբայկարի բոլոր գետրոնները, որ եթե 30 րոպե, չեմ գիտեր, եթե գրնանք ունենալ, հարցնենք մեկ անգամ։ Գարանք 30 րոպե ընդունենք, որ ավելի ընդունենք, որ կարողանանք հերախոսները պատասխանենք։ Էդվարդ, որով շատ հերացայներ կան, ամեն մարդ կսպասի։ Շատ հետաքրքիր է թեման եւ հետաքրքիր է ժողովուրդը ինչ է մտածում։ Այո։ Երևի չի լար, ուրեմն անոնք որ հերախոսի վրա են գտնան սպասել հաղորդումը։ Ժամանակ ունենք հերացան պատասխանելու, այո, հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ինձ թվում է ժամանակն է, ոչ թե մենք հեռուստատեսության որ խոսում են ժողովուրդը արտահայտվում է, պետք չի։ Պետք ժամանակն է, որ այդ երեքը այդ հոյակապ մարդիկ եք դուք, Արան, դուք, Պետրոս եւ Կոստանյանը, շատ լավ մարդիկ եք դուք։ Մի հատ կազմակերպություն
չգիտեմ ինչ ձևի կազմակերպենք եւ կարողանան, որտեւ հայդատը ոչ մի բան չի անում, ինձ լավ գիտեք ինչ եմ ասում, եւ կարողանան այդ լոբիստների դեմ կանգնել եւ հերոստատեսության այդ հաղորդումների դեմ կանգնել, որտեւ հերյաներն են, դուք այդտեղ չեք ասում, ես կասեմ, դրանք հերյաներն են, որ 200 տարի պրոգրամ ունեն հայերի դեմ, այդ դուք ինձ լավ գիտեք, եւ իրանք լոբիստները բոլորը միասին հայերի դեմ են կազմակերպում, խնդրում եմ, ես ինքս ձեզ շատ եմ հարգում երեքիդ, հոյակապ մարդիկ եք, կազմակերպեք մի բան, որ կարողանաք դրանց դեմ կանգնել, այդքան բան, թե չէ սրտի ժողովուրդը խոսում է, ինձ զուր տեղը ժամանակ է կորցնում։ Շնորհակալություն, ես հաղորդում եմ, մի քանի անգամ ասի հերյաներն են, առանց վախի ես երեմ եւ կսեմ, կշարունակեմ ասել ճշմարտությունը, բայց մեր ժամանակը վերջացավ, ես կուզեի այս հաղորդումը շարունակենք քաշապատ, շատ կարևոր է, եւ սիրելիներ, շատ մոտ օդեն, շատ մոտ ադեն են, գնալով մեկ շաբաթեն, երկու շաբաթեն, շաբաթը 3 անգամ live stream դիտել, դարբեր channel live stream դիտել YouTube-ի ինտերնետային վիճակներով, որ այս հարցերը ավելի բարձրապանվի։ Ձեզի բոլորի տեղեկություն դիտան link-երը եւ YouTube-ային website-երը, որ կարողանաք live դիտեք live stream-ի ժամանակ, ըստի խոսվի ջեոպոլիտիկական հարցեր, ըստի խոս Los Angeles-ի ջեոպոլիտիկ club-ը ըստի խոսի, այս հարցերը ըստի խոսվի, շատ կարևոր հարցեր կան, որ այս հայրամյակի շեմին կանգնած պետք է հայ ժողովուրդը ոտքի կանգնի եւ հայրամյակը անցնի հաղթական եւ վերականգնեցնենք մեր հոգին։ Շնորհակալ ենք երկուքդ, որ եկաք, ուզեի արեցել 30 րոպե մեմիևս, բայց քաշապատ մի շարունակենք այս հաղորդաշարը, նույն թեման մի շարունակենք, միջև քաշապատ ասված ես ձեզ։